Նրանք, ովքեր ունեն սրեր եւ գիտեն ինչպես օգտագործել դրանք, բայց պահում են պատյանում, կտիրեն այս աշխարհին։ Սա եւս մեկ բան է, որ ես միշտ ասում եմ։ Այո, առանց չափազանցության, սա սկզբունքային տարբերություն է, շատ մեծ տարբերություն, եւ դա հանճարեղ է։ Այն հիմնական բաներից մեկը, որ ես սովորեցնում եմ երիտասարդ տղամարդկանց, դե նաև աղջիկներին, բայց կարծում եմ տղամարդիկ սրա կարիքն ավելի շատ ունեն, հետևյալն է. դուք պետք է հրեշ դառնաք։ Գիտեք չէ, բոլորն ասում են, դե դու պետք է անվնաս լինես, առաքինի, ոչ մեկին ցավ չպատճառես, պետք է ճնշես մրցակցելու բնազդդ, չպետք է փորձես հաղթել, չպետք է լինել ագրեսիվ կամ չափից դուրս պնդող, ավելի լավ է ստվերում մնաս եւ այդպես շարունակ։ Ոչ, սխալ է։ Դուք պետք է հրեշ լինեք, բացարձակ հրեշ, իսկ հետո միայն սովորեք կառավարել այդ ուժը։ Լսել եք այն արտահայտությունը, որ ավելի լավ է լինել ռազմիկ պարտեզում, քան այգեպան պատերազմի դաշտում։ Ճիշտ է, հենց այդպես։ Լիովին համաձայն եմ, դա բացարձակ ճշմարտություն է։